BMG-ի հեռուստաընկերությունը ձեր ուշադրությանը ներկայացնում օրվա տեղական և միջազգային նորությունների լրահոսը։ Լոս Անջելեսի տաղավարում ձեզ համար աշխատում է Կարինե Կեպենյանը։ Օրվա գլխավոր իրադարձությունները նախ համարոտ։ Նախկին կոնգրեսականը բանտ կգնա։ Ավտոբուսը վրա երթի է ենթարկել տղամարդուն և նրան շանը։ Լոս Անջելեսում փոքրիկներին խնամող հայուհուն ձերբակալել են։ Սյունիքում ընտրություններ են սպասվում։ Դոգին, կրկին, պաշտոն են տվել։ Կենտրոնական հետախուզական վարչության նախկին աշխատակից Էդվարդ Սնոդենի հայրը Լոն Սնոդենը իր փաստաբաններին տեղեկացրել է, որ վերջին այս շրջանում առաջին անգամ ուղղակի կապ է հաստատել իր որդու հետ։ Նրանք համացանցում ծածկագրված հաղորդագրություններ են փոխանակել պաշտպանված չաթի միջոցով։ Էդվարդ Սնոդենի հայրը, ինչպես նաև նրա փաստաբան Բրյուս Ֆեյը, ստացել են Ռուսաստանի այցագրեր և մտադիր են ամենամոտ ժամանակներս մեկնել Մոսկվա։ Մենք կմեկնենք Մոսկվա, որպեսզի հավաստիանանք, որ Էդվարդ Սնոդենը պարզորոշ ըմբռնում է այն, թե ինքը գործողությունների ինչ իրավաբանական տարբերակներ ունի, այդ թվում փաստաբաններից ով կներկայացնի նրա շահերը։ Պետք է պարզություն լինի, հարկ կա արդյոք դիմել մամուլին, թե ոչ, ասել է Բրյուս Ֆեյնը։ Օրեգոնը կդառնա ԱՄՆ 21-րդ նահանգը, որտեղ օրինականացվում է մարիխուանան։ Associated Press-ի փոխանցումը նահանգապետը 3 զորագրել է համապատասխան օրինագիծը։ Մարիխուանայի օգտագործումը թույլատրվել է միայն բժշկական նպատակներով։ Բոլոր խանութները, որոնք զբաղվելու են մարիխուանայի իրացմամբ, ստուգվելու են և ստանալու լիցենզիա։ Հիմա բոլոր հիվանդները, որոնք այդ դեղամիջոցի կարիք ունեն, ստիպված են այն ինքնուրույն աճեցնել կամ որոնել միջնորդների։ Գոյություն ունեցող կետերը աշխատում են անօրինական եղանակով, և իշխանությունները որոշում են կայացրել դրանք փակելու վերաբերյալ։ Իսկ հնդկացիական Pine Ridge ռեզերվացիան ամերիկյան հարավային Դակոտա նահանգում կողմ է քվեարկել ալկոհոլի օրինականացմանը։ Ամերիկայի տեղաբնիկները քվեարկել են ալկոհոլի վաճառքի արգելքի վերացման օգտին, ինչպես հաղորդել է փորձագետների ԴԹՄ-ի կորիզ կազմակերպությունը, կողմ է քվեարկել 1843 մարդ դեմ 1683-ը։ Pine Ridge-ի բնակչությունը մոտ 40,000 մարդ է։ Հաջորդ տարի Բաստոնի մարաթոնի մայրուղին կզարդարվի դեղին նարգիսներով։ Associated Press-ի փոխանցումը քաղաքի բնակիչները որոշել են մայրուղու երկայնքով տնկել 100,000 դեղին նարգիսներ։ Այդ ծաղիկները գարնան և հույսի խորհրդանիշ են։ Մենք ցանկանում ենք աջակցել հաջորդ մարաթոնի մասնակիցներին, միևնույն ժամանակ զարդարել քաղաքը, պատմել է նախաձեռնության հեղինակներից Դայան Վայեն։ Նա հայտնել է, որ նարգիսների սոխուկները տնկել է կսկսվի հոկտեմբերին և կշարունակվի մինչև դեկտեմբեր։ Այդ կերպ նարգիսները կհասցնեն ծաղկել գարնանը։ Բաստոնի մարաթոնը ամենահին և հեղինակավոր թեթևատլետիկական մրցումներից է աշխարհում։ 1897-ից անցկացվող միջոցառմանը մասնակցում է ավելի քան 20,000 մարզիկ, իսկ այս տարի խոշոր ահաբեկչություն էր կատարվել, որի հետևանքով զոհվել էին 23, վիրավորվել 250-ից ավելի մարդ։ Նախկին կոնգրեսականը բանտ կգնա։ Դիտենք տեսանյութը։ Իլինոյս նահանգից նախկին կոնգրեսական Ջեսի Ջակսոն կրտսերը 2.5 տարվա ազատազրկման է դատապարտվել նախընտրական քարոզարշավի միջոցները սեփական կարիքների համար ծախսելու մեղադրանքով։ Ամերիկյան հայտնի իրավապաշտպան և քարոզիչ Ջեսի Ջակսոնի որդու և նրա կնոջ դատավճիռները կայացել է Վաշինգտոնի դաշնային դատարանում։ Փետրվարին հայտնի քարոզիչ Ջեսի Ջակսոն ավագի որդին մեղավոր էր ճանաչվել $750,000 շքեղության իրերի, այդ թվում մորթե թիկնոսների և Rolex ժամացույցի գնման համար։ Ջակսոնը դրան գնել է այն գումարով, որը հավաքվել էր նրա քարոզարշավը կազմակերպելու համար։ Նրա 49-ամյակինը Սենդրա Ջակսոն, ով այդ ժամանակ եղել է Չիկագոյի քաղաքային խորհրդի անդամ, դատապարտվել է 1 տարվա ազատազրկման ակնհայտ կեղծ հարկային հայտարարագրեր ներկայացնելու մեղադրանքով։ Դատախազության տվյալներով Ջակսոնների ընտանիքը ծախսել է գումարները հեռուստացույցներ գնելու, ռեստորաններ այցելելու և այլ թանկարժեք ծախսերի համար։ Ջեսի Ջակսոն կրտսերը ներկայացությունների պալատի անդամ է եղել 1995 թվականից։ Նա հեռացվել էր անցած տարվա նոյեմբերին, երբ հայտնի էին դարձել յուրացումների մասին։ Դատարանում նա ընդունել էր իր մեղքը և ներողություն էր խնդրել։ Մ
Մեքսիկական դատարանը ձերբակալել եւ ԱՄՆ արտաքսելու որոշում է կայացրել խոշորագույն թմրաբարոններից մեկի Ռաֆայելո Կարո Քուինտերոյի նկատմամբ, ում ընդամենը 1 շաբաթ առաջ էին ազատ արձակել։ Քուինտերոն Գվադալահարայի բանտից ազատվել էր 28 տարվա ազատազրկումից հետո։ Նա 40 տարվա բանտարկության էր դատապարտվել 1985 թվականին ԱՄՆ գործակալի դաժան սպանության համար, սակայն անազատության մեջ մնացել էր 28 տարի։ Ազատումը հարուցել էր ամերիկյան իշխանությունների զայրույթը, եւ այժմ Կալիֆոռնիայի իշխանությունները հետախուզում են Քուինտերոին։ Այստեղ նրան մի շարք մեղադրանքներ են առաջադրված։ Քուինտերոյի հիմնած Գվադալահարա կարտելը ամենահզորներից է ամնում եւ մեծ քանակությամբ թմրանյութ է առաքել ԱՄՆ տարածք։ Մուսուլմանների անմեղությունը ֆիլմի հեղինակին Մարկ Բեսլի Յուսուֆին ազատ են արձակել ամերիկյան բանտից, որտեղ նա գտնվում էր պայմանական ազատազրկման պայմանները խախտելու համար։ Ռոյթերսի փոխանցմամբ տղամարդուն տեղափոխել են այսպես կոչված Halfway House, վերականգնողական կենտրոն, որտեղ բանտարկյալները իշխանությունների հսկողության ներքո հարմարվում են կյանքին հասարակության շրջանում։ Յուսուֆը այդտեղ գտնվելու է մինչ պատժաժամկետի ավարտը, որը լրանում է աշնան սկզբին։ Թե որտեղ է գտնվում կենտրոնը, չի նշվում։ 56-ամյա Յուսուֆին, որը հայտնի է նաև որպես Նիկոլա Բեսլի Նիկոլա, 2012 թվականի նոյեմբերին դատարանը դատապարտեց 1 տարվա ազատազրկման, քանի որ նա խախտելով պայմանական ազատազրկման պայմանները աշխատել է մուսուլմանների անմեղության վրա։ Մուհամեդ Մարկայրեի մասին պատմող ֆիլմը YouTube-ում հայտնվեց 2012 թվականի օգոստոսին։ Ֆիլմը բողոքի ալիք էր հարուցել մահմեդական երկրներում։ Բրադլի Մենինգը ներողություն է խնդրում։ Դիտենք տեսանյութը։ WikiLeaks կազմակերպության իրազեկիչ Բրադլի Մենինգը ներողություն է խնդրել իր գործողությունների համար, խոստովանելով, որ վնասը հասցրել ԱՄՆ-ի ազգային անվտանգությանը։ Ներողություն եմ խնդրում այն բանի համար, որ վնաս եմ հասցրել Միացյալ Նահանգներին, դատավարության ժամանակ ասել է նա իր վերջին խոսքում։ Դատավարություն, որը շարունակվում է Մերիլենդի նահանգի Fort Meade ռազմակայանում։ Ես ներողություն եմ հայցում այն բանի համար, որ իմ գործողությունները հանգեցրել են անսպասելի արդյունքների, ասել է նախկին զինծառայողը, որը 2010 թվականի մայիսի 29-ին կալանավորվել է Քուվեյթում ԱՄՆ-ի ռազմակայանում։ Դատավարության արդյունքներով զինվորական դատավոր գնդապետ Դենիզ Լինդը պատժաժամկետ կորոշի 25-ամյա նախկին զինծառայողի համար։ Ըստ էպիզոդների համակցության, նրան սպառնում է մինչև 90 տարի ժամկետով բանտարկություն։ Բրադլի Մենինգը WikiLeaks-ին է հանձնել ավելի քան 700 000 ռազմական և դիվանագիտական փաստաթղթեր, ինչպես նաև տեսաֆայլեր, որոնք վերաբերում են 2009-ից 2010 թվականներին Իրաքում ԱՄՆ-ի ռազմական գործողությանը։ Դա դարձել է ԱՄՆ պատմության մեջ գաղտնի տեղեկատվության ամենախոշոր արտահոսքը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք ինքներդ էլ կարող եք դառնալ AMGA News-ի թղթակից և մեզ ուղարկել ձեր նկարահանած արտակարգ պատահարների տեսագրությունները կամ լուսանկարները։ Լավագույնները կցուցադրվեն մեր եթերում։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչությունը օգնել է Դաշնային իշխանություններին ICE-ի գործակալին հայտնաբերելու գործում։ ԱՄՆ Մաքսային և ներգաղթի ծառայության գործակալը կորել էր նախորեին։ ICE-ի ներկայացուցիչ Վիրջինիա Քայսի խոսքով գործակալի անհետացման մասին հաղորդվել էր ոստիկաններին։ Երեք երեկոյան սկսվել էր նրա որոնումները Silver Lake-ի շրջանում։ Գործակալի անունը չի հաղորդվում անվտանգության նկատառումներով։ Ոստիկաններին հաջողվել է ավելի ուշ կապ հաստատել կորած գործակալի հետ և որոնումները դադարեցվել են։ Մետրո ավտոբուսը վրաերթի է ենթարկել և սպանել մի տղամարդու և նրա շանը։ Դեպքը տեղի ունեցել Նորթ Հոլիվուդում։ Ոստիկաններն հայտնել են, որ դա սարսափելի պատահար էր։ Ահազանգը ստացվել է 8100 Web Avenue հասեից, 3:30-ին մոտ, 21-ամյա հետիոտը և նրա փիթբուլ ցեղատեսակի շունը մահացել են տեղում։ Ավտոբուսը ընթանում էր Web Avenue-ով, երբ տղամարդը սխալ տեղից վազելով փորձել է հատել փողոցը, գլորված գնդակը բերելու նպատակով։ Ոստիկանությունը պարզել է զոհվածի ինքնությունը, նա Խավիեր Շելբին է։ Նրա եղբոր խոսքով նա ամեն օր շան հետ զբոսնում էր, դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում։ Լակրեսենթայի երեխաների ցերեկային խնամք իրականացնող հաստատությունը փակվել է, իսկ տնօրենը ձերբակալվել։ Դեպքը տեղի ունեցել երկամյա աղջկա հոսպիտալացումից հետո։ Վերջինս, ինչպես պարզվել է, գտնվել է մարիխուանայի ազդեցության տակ։ Գլենդելի ոստիկանության փոխանցմամբ 50-ամյա Ռուբինա Հարությունյանը Binas Family Child Care մանկապարտեզը բացել էր 3200 Orange Avenue հասցեում գտնվող իր տանը։ Նա կալանքի տակ է վերցվել
երեխաների նկատմամբ անփութության կասկածանքով։ Հաստատությունը փակվել է այն բանից հետո, երբ իշխանությունները այնտեղ հայտնաբերել են առնետների արտաթորանքներ, ասել է Գլենդելի ոստիկանության սերժան Թամ Լորենսը։ Նշվում է, որ Հարությունյանին են իրենց երեխաներին վստահել 8 ընտանիքներ, երկամյա աղջկա հետ դեպքը տեղի ունեցել երեքշաբթի։ Երեկոյան, երբ ծնողները վերցրել են երեխային, նա արդեն իրեն լավ չի զգացել։ Բժիշկների եզրակացությունից հետո Հարությունյանի տանը հուզարկություն է կատարվել։ Պարզվել է, որ սանհանգույցները չեն գործում, խոհանոցում եղել են կեղտոտ ափսեների կույտեր։ Տանը նաև թմրանյութ է հայտնաբերվել։ Իշխանությունը այն ոչ բնակելի է հայտարարել։ Նշենք, որ Հարությունյանը իր տան առավելագույնը 8 երեխայի խնամքի համար լիցենզիա է ստացել 2005 թվականին։ Հայտարարագրված պայմանները և ենթադրյալ աշխատակազմը բացակայում են։ Թորը կացնահարել էր տատիկին, դիտենք տեսանյութը։ Ուինսկանսոնի Շեբոյգան քաղաքից 14-ամյա Անտոնիո Բարբոն ծմա ազատազրկման է դատապարտվել, քանի որ հանցակցի հետ միասին կողոպտել է իր 78-ամյա տատիկին նրան կացնահարելով։ Բարբոն իր ընկերոջ Նեյթեն Փափի հետ որոշել է կողոպտել տատիկին։ Բարբրա Օլսոնը նրանց ներս է թողել, իսկ երբ մեջքով է շրջվել, Անտոնիոն կացնով հարվածել է նրա մեջքին։ Դրանից հետո տղան վատ է զգացել, մտել է լոգասենյակ։ Դուրս գալով տեսել է, որ ընկերը մուրճով հարվածում է տատիկին։ Պատանի մարդասպանները փորձել են կնոջ դին դուրս անել և տեղափոխել մեքենայով, սակայն չի ստացվել։ Նրանք տնից տարել են տիկնոջ թղթապանակը, զարդերը, նրա իսկ մեքենայով մեկնել են տեղի բոլինգ խաղալու հաստատություն և պիցա պատվիրել։ Հետաքննությունը պարզել է, որ երիտասարդի մոտ գանգուղեղային վնասվածքի պատճառով 2009 թվականին առաջացել է խանգարում, սակայն այդ հանգամանքը չի ստիպել դատավորին աչք փակել դաժան հանցագործության վրա։ Լսելով դատավճիրը, Անտոնիո Բարբոն չի կարողացել զսպել լացը։ Նրա հանցակիցը ևս դատապարտվել է ծմա ազատազրկման, 45 տարի անց վաղաժամ ազատման համար դիմելու հնարավորությամբ։ Դատավորը հայտարարել է, թե 24 տարվա պրակտիկայի ընթացքում նման դաժանության առաջին անգամ է հանդիպել։ Պատանի չարագործը ներման համար կարող է դիմել միայն 36 տարի անց, երբ 50 տարեկան կլինի։ Սիրելի հեռուստադիտողներ, կհանդիպենք գովազդային կարճատև դադարից հետո, մնացեք մեր եթերում և ծանոթացեք հայաստանյան և միջազգային նորություններին։Universal Plus Insurance ավտոմեքենաների ապահովագրական ընկերությունը քաչ ծանոթ է հայկական շուկային, որին սպասարկում է ավելի քան 10 տարի։ Մատակարարում է լավագույն ապահովագրություն ամեն տեսակի վարորդների համար և իհարկե մաչելի արժեքներով։ Ապահովագրություններ կարող է գնել նաև հեռախոսով։ DUI-ները, թիկետները, ակսիդենտները խնդիրներ չեն։ Անվճար SR22 Home and Auto Discount։ Մինչև սեպտեմբերի 1-ը $0 միջնորդավճար լավագույն վարորդների համար։ Սպասարկումը հայերեն։ Մանրամասների համար զանգահարել 818-913-8158։ Gentle Touch Home Healthcare հաստատությունը իր ծառայություններն է առաջարկում բոլոր կարիքավոր անձանց, այցելելով տուն։ Դիմելով մեզ կստանաք հետևյալ ծառայությունները. մասնագիտացված բուժկույրերի թերապիա, մեջքից վերև մարմնի թերապիա, ընդհանուր թերապիա, օգնել քայլելու, լողանալու, հարկեղած դեպքում նաև սափրելու և եղունգները մշակելու, տնային օգնություն, սոտ ծառայություն, լեզվի խոսակցական թերապիա, անհրաժեշտության դեպքում զանգահարել պաստարի հեռախոսահամարով։ Նորաբաց Բաբիլոն ռեստորանը օգոստոսի 17-ին հրավիրում է ձեզ ամառային երեկոյին։ Վայելեք միջերկրածովյան խոհանոցի լավագույն ուտեստները Պակոսի, բուզուկի, կախարդիչ երաժշտության ներքո։ Արժեքը $50 է։ Տեղերը նախորոք պատվիրելու համար զանգահարել Պակոսին։ Բաբիլոն Mediterranean Restaurant and Hookah Lounge Bar. Dream Cars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 888-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներից։